մեզ ստացել Ավետիք Բուդաղյանը։ Վերևից ներքև մարմնական վնասվածքը։ Չէ՞ որ այստեղ բոլորը, եթե ընդունենք, որ շենքից ոչ ոք չի կրակել, այստեղ բոլորը կանգնացել կամ վազվզում են այս նույն հարթության վրա։ Չէ՞, տեղաշարժվում են նույն հարթության վրա։ Քննիչի որոշումից չի հասկացվում, բա իսկ ինչ կերպ ստացվեց, որ Ավետիք Բուդաղյանի մարմնական վնասվածքը վերջի կրակոցը պատճառվեց վերևից ներքև ուղղությունից։ Հիմա, երբ որ մենք նայենք արդեն այն ամենավերջի պահը, երբ որ Ավետիքը ընկած է, մենք երևի դրա պատասխանը կարող ենք ստանալ։ Այնտեղ գնդակներից մեկը դիպչում է ուղիղ Ավետիքի կողքը և արտացոլվում կտրուկ վերև։ Երկրորդ գնդակը, տեսեք հիմա, տեսեք, ինքը եկավ և հիմա ընկնելու է։ Այ տեսեք ես գնդակին։ Տեսեք, այս գնդակը ասֆալտին դիպչելուց հետո, եթե ինքը ասֆալտին չկպներ, այդ գնդակը չեր էլ երևալու։ Երևում են կայծերը։ Եվ տեսեք արտացոլումը կտրուկ վեր է։ Միաթել նորից սկզբից, արա Արմեն ջան։ Այս գնդակի արտացոլումը և վերևից ներքև ուղղությամբ Ավետիքի մարմնական վնասվածքներից մեկը մեզ ամրապնդում են այն կարծիքի մեջ, որ վերևից, այսինքն այդ շենքից ինչ-որ մեկը կրակել է։ Բացի այդ, հիմա եթե մենակ ձայնը լսենք, իհարկե կարող ենք կադրերներ նայել, բայց ուշադրություն դարձրեք ձայներին, այնտեղ կա մի կրակոցի ձայն, ամենավերջում կա մի կրակոցի ձայն, որը սկալիորեն տարբերվում է բոլոր մնացած կրակոցների ձայներից, ակնհայտորեն տարբերվում է։ Հիմա մի հատ ձայնով գնանք, իրանով տարբերվում էր, փորձագետները մի այսպիսի հնարամիտ պատասխան տվեցին, որ այս ձայնը տարբերվում է, որովհետև երկու ձայն միասին միաժամանակ համընկել է իրար։ Հիմա տեսեք, եթե երկու ձայն համընկել է իրար, այդ դեպքում պիտի բացատրվի, ով է կրակել երկրորդը, եթե երկու ձայն համընկել է իրար։ Մենք մի դեպքի վայրի եղած պարտությունները համընկնում են այն տարբերակերպ, որ եղել է ընդամենը մի կրակոց, այլ ոչ թե երկու կրակոց համընկել են իրար։ Եթե երկու կրակոց այս ձայնի ժամանակ համընկել են իրար, ապա որտեղ է այդ մի պարտուճը, որ պիտի ևս կրակված լիներ։